Այսօր ինչն է արցախցիներին բերել կառավարության շենքի մոտ, ինչ պահանջ ունեք եւ ինչ եք ակնկալում։ Այսօր արցախցիներից մեզ հադրություններից կոնկրետ կառավարության շենքի մոտ բերելա մեր կարգավիճակի հարցն, այսինքն մենք այսօր թվում է թե արդեն բոլոր փախստականների հարցերը լուծվելա, այսինքն ամենը խոսում ենք աշխատացիների մասին, որ վարչապետը որ ասում է աշխատացիների հարցերը լուծվելա, մեկերի հարցերը լուծվելա, մենակ այսօր արդեն 2 տարի է մենք հադրություններով սփռված ենք Հայաստանով մեկ եւ մեզ չունենք որևիցե մի կարգավիճակ, ու ոչ մեկ էլ չի ուզում այդ թեմայի այդ հարցի շուրջ խոսել, էս է խնդիրը, էս հարցն ամ մեզ բերել, ու չգիտենք ինչու էլ մարդիկ, այսինքն մեր իշխանությունները խուսափում են մեզ որևիցե մի կարգավիճակ դրամադրել, դա պատճառը որն է, դա չգիտենք։ Այսինքն փախստականի կարգավիճակ, այո, միանշանակ փախստականի կարգավիճակ, որ մենք հադրուտից փախել ենք, ցեղասպանությունից փախել ենք, այսինքն այն սոցցանցերով կամ տարբեր այլ լրատվամիջոցներով այն մարդկանց, որ ցույց են տալիս, որ մորթում են, սա հադրուտում է, հադրուտի շրջանի բնակիչներին են մորթում։ Հիմա մենք մորթվելուց, ցեղասպանելուց, եթե փախել ենք, եկել ենք հասել Հայաստան, Հայաստանի Հանրապետության տարբեր բնակավայրեր, ինչու չեմ ուզում մեզ կարգավիճակ տան, էս է խնդիրը։ Տեսեք, այսօր ոչ աշխատանքային օր է, կառավարությունում մարդ չկա, բայց ձեր ակցիան կառավարության մուտքի մոտ է, ինչու հենց այսօր որոշեցիք ակցիա իրականացնել։ Ու սահմանադրության օրն է, ճիշտն ասած, ինչի համար կարելի է շնորհավորացնել ողջ հայ ազգի սահմանադրության օրվա կապակցությամբ, բայց դե նաև կարելի է նշած մի հանգամանք, որ սահմանադրության կարգի տապալումից ելնելով, որ մենք հայտնվել ենք այս իրավիճակում, թե որ երկրի սահմանադրության կարգի տապալումն է, այսօր ոչ մեկ չի կարող այդ հարցին պատասխանել, Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության, կամ չգիտեմ Ադրբեջանի Հանրապետության, այս ձևի հարցեր կա, կամ ով է պատասխանատու այդ սահմանադրական կարգի տապալման համար, կամ ով է դրա համար պատասխանատու, որ մենք 2 տարի է հայտնվել ենք այս կարգավիճակում, ոչ մեկ չի ուզում ընդհանրապես խոսի, այսօր կարծես թե արդեն մոռացության են տվել հադրուտը, այսինքն հադրուտի մասին ոչ մեկ չի խոսում, ոչ մի տեղ չի նշվում, այն օրը վարչապետը ասում է, որ Քաշաթաղը կամ Աղավնուն այդ քննարկումների ժամանակ, որ նախկին լղեմի տարածք չի, իսկ նախկին լղեմի տարածք չի, պետք է պարտադիր վերադարձվի Ադրբեջանին, այս ձևի, բա չգիտենք, վարչապետը գիտի, որ կամ չգիտի, որ հադրուտը ինքը հենց նախկին լղեմի տարածքա, կամ Շուշին ինքը հենց նախկին լղեմի տարածքա, կամ են մնացած այն գյուղեր են Մարտակերտի, Ասկերյանի, կամ չգիտեմ Մարտուն են բռնագրաված գյուղերը, նույն ձևի նախկին լղեմի տարածքա, ինչու՞ են այդ բնակավայրերի անունները տալիս, այդ բանի մեջ էլ կա, չէ՞, այդ պայմանագրի մեջ էլ կա, նոյեմբերի 9-ի այդ պայմանագրի մեջ կա, որ փախստականների ՄԱԿ-ի հովանու ներքո փախստականները պետք է վերադառնան իրենց բնակավայրերը, ինչու՞ չեն այս հարցը բարձրաձայնում, ինչու՞ չեն մեզ փախստականի կարգավիճակ տալիս, որ վաղը մյուս օրը որ մենք տեղափոխվենք, գնանք արդեն մեր բնակավայրերում ապրենք, մեր ծնդավայրերում ապրենք, չգիտեմ, հսա այս ձևի հարցերա, որը այսպես ասած օդում կախված է, ու մարդիկ ընդհանրապես փորձում են խուսափեն, էսա։ Իսկ փորձել եք ձեր խնդիրների մասին խոսել Արցախի ղեկավարության հետ, ընդդեղից ինչ ազդակներ կան։ Այս նույն կարգավիճակի դե հիմնականը մեր կարգավիճակի խնդիրն է, Արցախի Հանրապետության իշխանությունները այսօր չգիտենք ում հրամաններին են կատարում, ում են սպասարկում, ինչի համար են վավշե ընդդեմ հարցեր կա, կամ չգիտեմ, Արցախի Հանրապետության իշխանությունները անընդհատ խոսում են տեղահանված, օրինակ Արցախի Հանրապետության իշխանությունները ում հետ են պայմանավորվել մեզ տեղահանվել, մեր հետ են պայմանավորվել մեզ տեղահանել, չէ, մեր հետ ոչ մեկ ոչ մի պայմանավորվածություն չունի,
կամ ինչ պայմաններից ելնելով են մեզ տեղահանել, ինչի համար են մեզ տեղահանել, թե Ադրբեջանի հետ են պայմանավորվել մեզ տեղահանել, չգիտեմ, այդ հարցը դրա համար մենք այսօր փաստացի փախստականներ ենք եւ ուզում ենք մենք մեր կարգավիճակը ստանանք, այսա ուրիշ խնդիր չկա։ Տեսեք, ըստ էության այսօր ձեզ որևէ պետական պաշտոնյա չի մոտենա, քանի որ ոչ աշխատանքային օր, ինչ եք պատրաստվում անել, ինչքան եք պատրաստվում մնալ կառավարության շենքի մոտ։ Չենք էլ սպասում, որ ինչ-որ մեկը կարող է մեզ մոտի, քանի որ դեռ մենք բազմիցս անգամ էլ ռեակցիաներ ենք անցկացրել, ոչ մի սպասելիքներ էլ չունենք, ոչ մի սպասելիքներ։ Մենք կփորձենք մեր արդեն մեր ակցիաները տեղափոխենք, քանի որ այս նույն հարցով դիմել ենք միգրացիայի ծառայությունը, դիմել ենք մարդու իրավունքների պաշտպանին, դիմել ենք տարբեր չգիտեմ կառույցների նախարարությունների, ոչ մի արձագանք, զրո արձագանք, ասում են հարցը քաղաքական է։ Հարցը քաղաքական լուծեք։ Փորձել ենք մի քանի անգամ բանի արտաքին գործերի նախարարության շենքի մոտ եք ակցիան արել, փորձել ենք հանդիպումներ կազմակերպենք, էլի զրո արձագանք, ոչ մի պատասխան, ոչ մի մոտեցումներ, նամակներով, էսյանով։ Հիմա կփորձենք մենք մեր հարցերը բարձրացնենք արդեն դեսպանատներում։ Այսօր շարժվել է դեսպանատը։ Չէ, այսօր երևի չէ, բայց վաղվանից բարբերաբար կփորձենք օրեկան 1-2 դեսպանատան տարածքում մեր հարցերը բարձրացնենք, ասենք մեր փախստական կարգավիճակը տեսնենք, ոնց անենք, ով կարա մեզ այս հարցում օգնի, հեսա։ Շնորհակալություն։